Davo. Մենք հիմա սկսում ենք նկարել Minecraft Davit Emil եւ Դավիթը։ Մենք հիմա գնում ենք մի հատ տեղ, որ միշտ տեղ կա, որ սարքեն։ Եվ մենք հիմա գնում ենք այստեղ եւ սարքենք սառույցի վրա։ Իդեպ Դավիթը մոռացավ նրան, որ ես եւ Դավիթը փոքր ասակից խաղում են Minecraft։ Սա կարելի ասել մեր մանկության խաղերից մեկն է։ Մենք հիմա այսպես տունենք սարքում։ Մենք այս անգամ 3 հայտնի ենք սարքելու այս տունը, որտեղ համեն մեջը սիրուն ձևացնելու են, որ տեսնեք եւ դուք է անեք։ Ոյ կներեք, մենք մի քիչ սխալվեցինք, գիծը մի քիչ ապա։ Մենք հիմա մի հատ ստոպ տանք,